Kayjan, ara imar sağımla akber kayfa vatam elum. Mekel doğru basva akber en gora. Miyat tu tokot fidayne in inç ayın ara. Tıraşo, mıraşo, avtomatları ve asfaltik fidayin vansarı leyin duran kara. Yerim neres kaşel, iş kapı kütüğün asız vorçayın alın duran kara. Kayjan, vansarı laf çes akber. Kuzas mas kori kançam akber, Kayjan. Լավես ախպեր։ Հա ինչ էի ասում։ Ստեփանյանին մենք հրավիրել ենք ոչ թե բերման ընդարկել։ Ես սամ թրավերքեր կանդալներն է ձեռիս։ Արա ախպեր ջան, ինչ համբիկ, ինչ գիտ, ինչ տրելեբուս, ինչ տրամվայ։ Դες ինչ եմ ասում։ Ուրեմն stage shoot դնա թե չէ։ Money this fake nigga. I ain't your motherfucking nigga, man, and this shit is real, motherfucker! Eto masa tara. Etin zimmer kırfet. Meçik itfak bin ay ay. Meçik itfak bin ay ay. Ara Kayjan, ora sahip, im tere kamon alert hedi mana rahber. Ara çıtas gigatik tesan vurin zanız boş bir ban çen karım imanan. Ara vos kiren az vuritas hanin. Մենք էլ մի 20,000 դոլար փող կարճեմս, ախպեր, ու ռատները քաշին գնացին։ Արա ախպեր, երևի սկորի զանգեմ, նատուրը դու լավ չես, Կյաշ, անհանգիստ ես, ախպեր։ Աս ինչ ա պատրոն, չեմ ջոկում հորը սարև։ Արա, ես ուզում ես կրուտի տել ես, այ պադունըք։ Ես խափում ես ինձ, այ սուկը։ Պլաստիկ կուպցին, որ կա։ Տատա որ ջան, քիծս ընեն ծեր սխվում միջև հիմա ցավում է։ Չեմ կարում շնչեմ։ Ու ասեմ, ինքը մենակ չէր։ Հետ երկու քի կային։ Մեկ ինչ որ զոհված ազատամարտիկ էր, ազգի հերոս էր, ինչ էր, չեմ հիշում։ Պերը Ստեփանյան մտ գիտես, որը երկի են։ Օրներ հրա են։ Հա։ Հայրենիքաս թողեն չարեդի։ Պասի։ Իմ որոք որ սիրած երկը որն էր։ Santa Lucia Haratista Բժիշ կանալիզներս բերեք նայեմ մանավյատ Էլ վերև արա քո տեղը վերևնա Չես լսեմ արա Են բոլոր ախպեր տարել են անատոմիկ Ստի շարժվել այն չարը ջոգել են որ ախպեր ինձ աղա բերել են ստիարա Հլա դրա տեղ անձուղթը չեր դիմանա հորը սարև Հլա Կյաշ ճան անհանգիստ ես դու ախպեր Հորը սարև ես ինչ է պատահվում Ստե որենքներ կան բան կան Այդ բոլոր ենքով արա Որ կանգնեմ չապալաղեք Որ կանգնեմ չապալաղեք Ուրեմն լսեք ինչ եմ ասում արա Սրանից հետո հանգած Կամերում էլ Սիգարետ չտեմ ծխեք Ելեք պրագուրկի ինձ եք ծխեք Հասցեք սաղել Ինչն է պատճառը, որ Աբաստանյան Վարդանյանը ձեզ առևանգել է և կտանքների է ենթարկել։ Ասեմ Շեֆ ջան։ Շեֆ ջան չի, պարոն դատավոր։ Եղավ Շեֆ ջան, ես որ գորին հանդիպեցի, Շեֆ ջան։ Ինչ, որ ասես կարս ասես, չեմ ասկան։ Սորա վիճատ։ Ինչ ես տրաշվելը։ Հետ հավաքեք էտ կոպենտեից։ Արստեն, ես ինչ
Ինչ գործ ունի սեր հանդրակապանը դու։ Ժամանակին ես պիսոկի հիմար մարդիկիր դոտոն կրխի։ Տեսակարա, դելցիք էրի։ Հայց դանակով ես եք եվ ես։ Ինչ վի կարա, I have no time, Mara. You understand, Marco? I need the now, Marco. You know what, you fat fuck piece of shit? Why don't you go home and sleep in your goddamn bed? If I need something from you, I'll give you a call. You understand that, or you're too fucking stupid? Ինչ ասիր արա, what you said? Go screw yourself, you fucking asshole. Բայ ես քո մամայի տերան. Ինքը քեզ շատ հետաքրքրեց, հա? Ինչտեղ բոլորն էլ հետաքրում են։ Այս։ Բայց ամենաշատը գիտես ով է հետաքրում։ Ո՞վ։ Դու սկսեցիր հետաքրել։ Ցավ տանեմ։ Հիմա դրա հետ գործես բռնես, այս խնդիրների մեջ ես ընկել։ Դե մի դրեն ուզում ես հագցնեն, հա։ Ես դավայ կնարա բայ։ Գնա արա, ասում եմ քեզ արա։ Գնա կարաս ու գնա մատ իջի ներքև, տես կարող այն ներքևի պալատում Սայաթ Նովանապարկես, գնա կանչի գա երկենք։ Քանի այդ երկն եմ ուզում երկենք։ Բարո գորջան։ Ոնց ես Սայաթան։ Լավ ապեր։ Ինչ ասեմ։ Համաձայն եմ Ռաժանը, բայց դե կարևորը փողը չէ, կարևորը այն է, որ դրանք դրանց ցես լա դես, հա։ Let me guess. Are you okay? No. I'm not a gay. Ինչ արած։ Ստիպված պիտի զանգեմ, դուք գիտեք ուր։ Ցավում եմ։ Կյաշ, դու Երևանում հետ ես տալի առնում աղբեր։ Մեր տնեցիք է ապեր։ Դուր տենանք ինչ է։ Ապեր, բոյը տաս։ Միրոպ է միատ բաժան է վերջ ասնում է աղբերիս։ Բաժան, թող, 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 թ